կայացրած թվերը եւ որոշակի խորհրդակցությունից հետո մինչեւ երկու շաբթի օրը կկապնվի մեզ հետ։ Մինչեւ երկու շաբթի օրը ժամանակ ուզեց, որպեսզի քննարկի եւ քննարկումների շնորհիվ կարողանա արդեն ինչ որ պատասխան տալ։ Իսկ մեզ մերդ հանդիպելու են նորից։ Երբ մինչեւ երկու շաբթի ժամանակ ուզեց, որպեսզի հանդիպեն, քննարկումներ իրականացնեն, որից հետո արդեն մենք պատասխան, կոնկրետ պատասխան ունենանք։ Այսինքն ծանոթ չէ՞ մինչեւ հիմա խնդրի։ Այսինքն այդ պատասխանը ո՞նց է հասնում։ Ծանոթ չէ։ Ոչ, ժամանակապետ որպեսի ներկայացնի